Դեկտեմբերի 24-ից 27-ը Զմերային փառատոն Հայաստան նախաձեռնությունը Երևանի Սիրահարների այգում անցկացնելու է իր 5-րդ հոբելյանական միջոցառումների շարքը։ Զմերային փառատոնի շքերթը մեկնարկելու է Հանրապետության հրապարակից։ Նախատեսված են նաև մի շարք իրական և վիրտուալ մրցույթանակնկալներ։ Ամանորի վիրտուալ խնջույք և պատուհանների զարդարանք մրցույթներին կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր գրանցված են Facebook սոցիալական կայքում։ Այդտեղ մասնակիցները կարող են պատվիրել երաժշտություն, ներբեռնել լուսանկարներ, իսկ վերջում նաև ստանալ խրախուսիչ մրցանակ։ Ռաֆինի Զիբիլյանը նշել է, որ այդ կերպ կարելի է ամանորյա տոների կապակցությամբ Երևանը փրկել մոխրագույն գույներից։ Փառատոնի վերջում անցկացվելու է ամենահետաքրքիր մրցույթը՝ ծմեր պապերի մրցավազքը, որի հաղթողն էլ արժանանալու է iPad պլանշետի։ Իսկ նոր տարվա բարեմաղթանքը կաղանդ պապինն է լինելու։ Բերել քաղաքում ուրախ նախատոնական ծրագիր, որտեղ դարբեր դարիքային, տարբեր մարզերից, տարբեր երկրի, տարբեր դեղերից կան ու միասին այդ մթնոլորտը ստեղծենք։ Գոչում եք կաղանդ պապ վերադարձ Ռիգելից, Ռիգելը այդ մոլորակն է, որտեղ իրենք հիմա ապրում են, ու մենք ինչքան հավատանք իրենց, իրենք հետ կգան մեր երկիր։ Հաղորդություն և համեստություն հաստատելու նպատակով շնորհակալ լինենք մեզ պարգևած շնորհների համար, շնորհավոր ամանորդ։